Майси таснутиц хандрайн транспорти горцаркумиц хето угеворапохадру мираканатснох. Утсун мектанте сварох субъекти некатмап казмвеле варчакан иравахахтман верабериал арзана грутюн. Айсмасин айсор хайтарарец востиканутян хасаракакан карки апаховман варчутян петитегакал Эдгар Петросяна. Ярасунчоса такси автомекинанеди некатмам. Ярасунчоса гехтугайн такси неди некатмам. Таснахинге гехтугайн автобус неди гефтролибус неди некатмам. Метрополитени нагадвам зло, че казваме. Коронавируси хамавараки пайманнерум верагорцаркват хандрайн транспорта артен хингорен нор канонеров ашхатум. Баци троллейбуснериц у метроец мюс транспортайн миджоцнерум кангнац угеворнери похадрум наркелвуме. Угеворнери энтханур тиве чи карох геразанцел настелу хамар хаткацвац тегери энтханур тваканакин. Андворум аркелвуме хавелял инкнашен наста тегери авелацуме. Угеворе петке кери дзерноц ев димак, дранг чи карелу депкум, кагакацин чи карох ертевекел. Дзеркер ахтаханелу хамарел мекенанерум тегадрвацен ахтаханич нютер. Варортнере евас петке керен паштпаниш димак неру дзерноцнер, партадире неранц джермачапума оракан арнвазен ерку анкам. Джермох варорт чи карох турскали Երթուղի պարտադիր է նաև տրանսպորտային միջոցների խորքային ախտահանումը։ Եթե հանրային տրանսպորտի վարորդները չեն պահպանում պարետատան սահմանած կանոններ, ապա նրանց գործատուն կարող է տուգանվել 100-ից 300,000 դրամով, իսկ եթե կանոնները խախտում է ուղևորը, ապա տուգանքը 10,000 դրամ է, տեղեկացրեց քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ Արտյուշ Գրիգորյանը։ Վարորդին կամ ուղևորին տուգանելը նպատակ չէ, այլ դա հանդիսանում է կանխարգելիչ գործողության մի մասը։ Եվ խախտումները հայտնաբերելու դեպքում տեսչական մարմնի կողմից տրվում են պարտադիր կատարման ցուցումներ, երթուղին կարող է դադարեցվել, մինչև որոշման պահանջը չի իրականացվում, իրականը խախտումը հայտնաբերելու դեպքում, այո, կարող է երթուղին դադարեցվել։ Էդգար Պետրոսյանը հավելեց նաև, եթե վարորդի կողմից ոստիկանության պահանջը չկատարվի, ապա վարորդը պատասխանատվության է ենթարկվում ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու համար, որի դեպքում հնարավոր է իրականացնել վարչական ձերբակալում։ Նման դեպք դեռ չի արձանագրվել։ Քաղաքացիներից ոմանք հանրային տրանսպորտից օգտվելու նոր կարգից գոհ են, ոմանք դժգոհ, սակայն ասում են, թե պահանջը կատարում են, իսկ վարորդներն էլ մտահոգված են, ուղևորները քիչ են։ Հարմարվում ենք, եթե պետքա, պետքա հարմարվենք։ Ես պաշտպանում եմ, էլի, եւ ինքս ինձ, եւ իմ տան անդամներն, եւ ինձ շրջապատող մարդկանց։ Օրվա ընթացքում փոխում եք դիմակով։ Ես ամբողջ աշխատանքի ընթացքում դիմակով եմ։ Ոչ մեկ էլ չի հարմարվում։ Բայց ինչի հարմարվեն։ Մարդկանց շնչա կատարումը շնչա հեղձ են ելնում։ Որ ինչ հարմարվեն, ազիշ ջան։ Ձեր առողջությանը։ Ա ոչ մի հիվանդություն էլ չկա։ Ոչ մի։ Պարտադրում են, մենք հաճույքով չենք դնում։ Եթե պետք է, ուրեմն պետք է տենց էլ վերաբերվենք, գտնում եմ ճիշտ։ Կան մարդիկ, որ չեն անում, չեն պապանում։ Չնայած վարորդները նկատողություն են տալիս, հետո դնում են, բայց տեսել եմ, այսօրվա մեջ տեսել եմ։ Հաճախակի ենք դուրս գալիս, ամեն օր դուրս չեն գալիս, տանն ենք, ճիշտ ասած, դուրս գալուց է կրում ենք։ Ինչ հարմարենք, որ դատարկման են գալիս ամբողջ օր։ Ամբողջը դատարկման են գալիս։ Քիչ են օգտվողները։ Չկա մարդ, չկա քաղաքում։ Մանավաշապատոր էլ այսօր, ապշե։ Իսկ դիմակ ձեռնոցների հարց։ Պարտադիր է ամեն օր ակնում ենք, մենք էլ ենք ակնում։ Իսկ օրական ինչքան մարդ է օգտվում դրանց։ Դենը տենում է 3-4 հոգի են, ամեն օր ես ինձ մի 10 հոգի, ես ունեմ մի կամ չեմ։